Չնայած ամենօրյա աշխատանքով եւ սահմանին կանգնած զինվորի անսասան արիությամբ կերտող 25-ամյա մեր հպարտ անկախությանը, մենք դեռևս անցումային խնդիրներ ունեցող երկիր ենք, որտեղ առկա տնտեսական եւ սոցիալական իրավիճակի բարելավման համար մեզ անհրաժեշտ են հասարակության եւ կառավարության միասնական ջանքեր, իսկ դրա համար անհրաժեշտ են նոր մոտեցումներ, նոր սկիզբ։ Այդ պատճառով ես որոշել եմ հրաժարական տալ եւ նոր կառավարություն ձևավորելու հնարավորություն ընձեռել հանրապետության նախագահին։ Պետք է մտածել մեր բոլորի հաջողության մասին եւ շանս տալ նոր կառավարությանը կատարված աշխատանքի հիման վրա եւ նոր մոտեցումներով համախմբելու հասարակությանը։ Իսկ աշխատանքներ իրապես կատարված են, երբևէ չեմ խոսել եւ չեմ խոսելու իմ կողմից վարչապետի պաշտոնը ստանձնելու պահին առկա իրավիճակի մասին։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել բոլորիդ համատեղ աշխատանքի համար եւ հայտնել, որ որպես քաղաքական կյանքի ակտիվ մասնակից ես կշարունակեմ հասարակությունում առկա անջրպետները հաղթարելու իմ առաքելությունը։ Շնորհակալ եմ։